Տեր, մենք հավատում ենք, որ մեր բժիշկն ես, որ մեր Տերն ես, որ մեր հովիվն ես, որ մեր ամրոցն ես, որ մեր շայրն ես, ո Տեր Աստված, դու մեր ամենն ես, Տեր Աստված, մենք քո երեսն ենք փնտրում, դու ամենամենան ես մեր կյանքում, Տեր, չկա մի բան կամ մեկը, որ գերազանցի քեզ, Տեր Աստված, մեր կյանքում, այս աշխարում, երկնքում, դու արժանի ես ողջ փառքին ու պատիվին, դու արժանի ես, որ ամեն ծունկ քո առջև ծրվի և ամեն լեզու դավանի, որ դու ես Տերը, Տերերի, փառք ես ամենակարող, O parque Երկրպակում ենք ես Տեր Աստված, դու արժանի ես ողջ փառքին ու պատիվին, հալելույա, հալելույա, երկնային Աստված, Հայր, որ երկնքում ես, և այստեղ ես Տեր, քո սուրբ ներկայությունն ենք խնդրում զորավոր ձևով, այսօր Տեր այցելես քո ժողովրդին, այսօր հպվես քո ժողովրդին, բավական է մի փոքրիկ քո հպումը Տեր, որ մարդիկ լինեն ազատագրված, մարդիկ լինեն բեռնաթափված, մարդիկ ազատագրվեն ամեն տեսակի լծերից, ամեն տեսակի դիվային կապանքներից, այսօր հրճակում ենք Սուրբ Հոգի Աստված, քո ձեռքն է ամեն ինչ, դու ես Տերը Տերերի, դու ես Տերը այս եկեղեցու, դու ես Աստված այս եկեղեցու, արա այն, ինչ ուզում ես Տեր Աստված, մենք քո առջև ենք Տեր, փափուկ կավի պես Տեր Աստված, և դու ես բնուտը, Արա, ինչ որ կամենում ես Տեր, մենք խոնարվում ենք քո աչքի առջև Տեր Աստված, մենք խոնարվում ենք ասելով Տեր, ինչ որ ուզում ես արա, Տեր հանդիմանիր, շտկիր, սիրիր, բարձացրու, ո Տեր Աստված, քո ձեռքն է ամեն ինչ, խնդրում ենք օգնիր, որ խոնարվենք, որ ավելի լավ կարողանանք քո ներկայությունը վայելել, քեզ հետ մեկ լինել, այն ինչ որ մենք երազել ենք, այն ինչ որ փափակել ենք Տեր իմ Աստված, կարա մի ակնթարթում տեղի ունենա, եթե մենք տրվենք պարզապես քեզ, ասենք Տեր Աստված, պատրաստ ենք, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ոչինչ կա քեզ համար ամենակարող ես դու, անկարելի Համար, իմ կյանքն է քո ձեռքերում, Փառք ես Տեր, շնորհակալություն Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, և Աստծո ժողովուրդը թող սրտանց աղաղակի ամեն, Հալելույա, ողջ փառքը Տերերի Տիրոջը և արքաների արքային, միակ Տիրոջը, ամեն, բարձր ծափար իր Տիրոջը, ամենակարող Աստված այս փառքերը քեզ է պատկանում, միայն ու միայն քեզ։
Հայր որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Ամեն։ Շրջվիր կողքինի տել օրհնության խոսք ասա, որտեւ Աստծո խոսքն ասում է՝ «Սիրիր քո Տեր Աստծուն եւ սիրիր քո կողքինին, սիրիր քո ընկերոջը»։ Աստված օրհնի քեզ։ Տեր օրհնի բոլորիդ։ Նստեք Աստծո քաղցր ու զորավոր ներկայության մեջ։ Հալելույա։ Սիրելի եղբայրներ, քույրեր, սիրելի եկեղեցի, մենք երկրպագում ենք։ Ու երկրպագությունը չի դադարում։ Չնայած որ մենք խոսքին ենք անցնում, երկրպագությունից հետո խոսքին ենք անցնում, բայց դա չի նշանակում, որ մթնոլորտը պետք է փոխվի։ Քո ներսում պետք է անդադար այդ կրակը վառվի, անդադար հիմա այդ երկրպագությունը կշարունակվի քո ներսում։ Խոսքի ժամանակ, որովհետև խոսքն էլ է հենց երկրպագության համար։ Ամեն։ Ու մի բան էլ ասեմ, ովքեր են առաջին անգամ այսօր այստեղ եկել։ Առաջին անգամ թող ձեռք բարձրացնեն, ամոթ չի ձեռք բարձրացնելը։ Աստված օրհնի ձեզ, մենք վերջում ձեզ համար հիասքանչ ու կարևոր աղոթք կանենք։ Անպայման մինչև վերջ կմնաք ու օրհնություն կունենաք Հիսուսի անունով։ Ամեն։ Մի բան էլ ասեմ, չնայած հայտարարվեց Տեսահոլովակի միջոցով Telegram-ի հետ կապված։ Տեսեք, այդ Telegram-ը մեր ավետարանչության միջոց կարա նաև լինի։ Դու չես պատկերացնում, թե սոցիալական ցանցերով ինչպիսի պտուղ պետք է ունենանք, բայց պտուղը դեռ չի գոհացնում։ Մենք շատ ենք, բայց Telegram-ի մեջ դեռ քիչ մարդ կա։ Եթե դու դեռ չես գրանցվել այդ Telegram-ի մեջ, անպայման արա, եթե մեծահասակ ես, նույնպես արա։ Գնա ինչ որ մի երիտասարդի ասա, օգնիր, որ ես անեմ, որովհետև այնտեղ մի բան կգա, չես պատկերացնի ոնց կարա օրհնություն լինի քեզ համար։ Աստծոս խոսքը գա, որ միանգամից այնտեղ կլինի, ուրիշ ոչ մի հարթակում չի լինի։ Մենակ ենտեղ կլինի, ու մենք ինտերակտիվ փոխգործում կապ կունենանք եկեղեցու հովիվների միջև։ Սա հարթակա, որ շատ լուրջ հարթակա, որի միջոցով շատ մեծ պտուղ կարող ենք բերել։ Հերիք է մի օրինակ, որ մեր Լիբանանի եկեղեցում հովիվ ծնվեց, 3 տարվա ապաշխարացա, հիմա ընդեղի հովիվնա։ Հերիք է այդ օրինակը, որ երիտասարդ 20 տարեկան սոցիալական ցանցերի միջոցով եկավ եկեղեցի, վերստին ծնվեց, ու նա տիրոշնա փառավորում, հզոր անոթա, ու քո մի այդ ցանած սերմը կարող է ինչ-որ մեկ տենց հզոր մարդու ծնունդի պատճառ դառնա։ Եվ եթե հավատում ես, ասա ամեն։ Այդ քո ամենը հետո կստուգենք։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Փառք Տիրոջը, հիմա անցնենք խոսքի բաժնին, երեք մենք շատ հզոր խոսք ունեցանք Աստծուց։ Ես ամեն անգամ աղոթում եմ, Տեր իմ Աստված, խնդրում եմ, աղաչում եմ, ինչ խոսք ունես, որի միջոցով ուզում ես փոխանցես քո ժողովրդին։ Էնպես չի, որ ես պարզապես գնում եմ, ասում եմ, այ, ես ինչ լավ թեմա է, ինչ որ հատուկ բաներ եմ ընտրում, որ լավ հնչի կամ ինչ որ լավ բան լինի։ Չէ, ես ասում եմ, Տեր Աստված, ինչ ունես խոսելու քո ժողովրդի հետ, որ այդ խոսքը փոխանցվի, թե իմ միջոցով, թե իմ եղբայրների, քույրերի միջոցով եւ այլն։ Ու Աստծուց հստակ խոսք եմ ստացել, ու շատ զորավոր է, եթե իրապես բոլորս ընդունենք, ինձնից սկսած որևէ մի երիտասարդից վերջացած, ստեղ կարիք ունենք այդ խոսքի։ Հավատացեք, ես ինքս կարիք ունեմ խոսքի։ Ամեն։ Էնպես չի, որ ես քարոզողն եմ, կարիք չունեմ, չէ։ Ես ինքս կարիք ունեմ այսօրվա խոսքի զորությանը, որ մխրճվի իմ սրտի մեջ ու պտուղ բերի։ Էնպես որ սիրտդ լայն բաց ու ընդունի այն, ինչ որ Աստված ունի քեզ համար։ Երկու մասից է բաղկացած։ Վերջում կտեսնենք, որ Աստված ինչ ունի մեզ ասելու ավելիով։ Լրության զորությունը կամ լրելու զորությունը։ Սիրելիներ, հավատացեք մի բան, չնայած որ մենք կանչված ենք Աստծո խոսք քարոզելու, գիտենք խոսքի կարևորությունը, խոսելու կարևորությունը, մենք շատ լավ գիտենք, որ Աստված այս երկինքն ու երկիրը նույնիսկ ստեղծեց խոսքով, ասեց եւ եղավ, չէ՞, ասեց լույս եւ լույս եղավ։ Մենք այդ խոսքի զորությունը գիտենք, մենք քարոզելու զորությունը գիտենք, երբ որ խոսքը արձակում ենք, մեր բերանը բացում ենք, մարդիկ լինում են օրտնված։ Բայց կա նաև մի հետաքրքիր բան՝ լռել։ Որովհետև երբ որ Աստված մեզ հանձնարարել է խոսել, չի նշանակում, որ մեր բերանը միշտ պետք է մնա բաց ու մենք միշտ պետք է խոսենք, խոսենք ու խոսենք ու խոսենք։ Դրա պատճառով նաև կարող են խնդիրներ առաջանան եւ շատ լուրջ խնդիրներ առաջանան։ Դրա համար այսօր խոսելու ենք լրության զորության մասին, որը լրելը իր մեջ զորություն ունի։ Կասես, լրելը զորություն ունի, այո, ունի զորություն։ Երբ որ դու խոսում ես, Աստված գործում է։ Երբ որ դու լրում ես, այդ ժամանակ Աստված չի դադարում գործելուց։ Դու հնարավորություն ես տալիս, որ մարդը այդ ժամանակ մտածի։ Ու եկեք մի տեղ բացենք շատ հիասքանչ տեղ։ Ժողովող 3 առաջի խոսքը
ու 7-րդ խոսքն էլ կկարդանք։ Առաջինն ու 7-րդը։ Ժողովո 3։ Սողոմոն իմաստունն է այստեղ խոսում։ Աստված է խոսում իր ծառաների միջոցով։ Եթե որ ասում ենք ծառաները խոսում են, մարգարեները խոսում են, դա Աստված է իրանց միջոցով խոսում։ Ամեն։ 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 Տեսեք ինչ է ասում, ասում է ամեն բանի ժամանակ կա։ Եվ ժամանակ երկնքի տակ բոլոր ձեռնարկության, այսինքն ամեն ինչին ժամանակ կա, եկեք ասենք ամեն ինչին ժամանակ կա։ Ու տեսեք 7-րդ խոսքը, չնայած մինչև 7-րդ խոսքը լիքը բաներ ասում, կարող եք տունը կարդալ, 7-րդ խոսքի մեջ ասում է պատրելու ժամանակ կա, կարելու ժամանակ կա, լրելու ժամանակ ու խոսելու ժամանակ։ Աստծո խոսքն ասում է լրելու ժամանակ կա։ Այսինքն երբ որ դու Աստծո խոսքի համեմատ հոգով առաջնորդված լռում ես, այդ լռության մեջ զորություն կա։ Դու կարող ես ինչ որ մի բան ուզես ասես ինչ որ մեկին, բայց Աստված քեզ առաջնորդի պարզապես լռես ու աչքերով նայես իրեն։ Կընդունի այն, որ չեր կարողանա ընդունել խոսելով։ Համաձայն եք թե չէ։ Ձեր կյանքում եղել է, որ դուք խոսել եք, հետո զղջացել եք, ասել եք, ի՞նչ զուրել ասեցի։ Երանի դուրը փակ մնար։ Բերանի դուրը փակ մնար։ Ու չասեի։ Պապանձվեի այդ ժամանակ չասեի, երանի։ Եղել է, չէ՞։ Ոնց լավ կլներ, որ չասեինք, որովհետև դրանով խնդիրներ ենք առաջացրել, ոչ թե խնդիրներ ենք լուծել։ Պիտի խոսես այն ժամանակ, երբ որ գիտես, որ խոսքը դառնում է ծանրակշիռ։ Դու գիտես, որ այդ ծանրակշիռ լինելն էլ Աստծուց է, Աստված այդ խոսքին ուժ տվողը։ Մի հետաքրքիր բան պատմեմ, դուք չեք պատկերացնի ինչքան մեծ օրհնություն եղավ ինձ համար։ Ուրեմն, ուզում եմ ինձ ճիշտ հասկանաք, ես մսկիթում էի, դրա համար եմ ուզում ասեմ, որ ինձ ճիշտ հասկանաք, երբ որ ուսանող էի աստվածաբանական Լիբանանում, տարբեր առարկաներ էինք անցնում ու մեզ տարան մսկիթ, որպեսզի հարաբերություն լինի, հարց ու պատասխան անենք, երկու, ես չեմ ասում, կրոններ, հավատքի եւ այդ կրոնի միջև, որպեսզի ավելի ճիշտ հասկանանք, որովհետեւ քրիստոնեությունը կրոն չի, քրիստոնեությունը ճշմարտությունն է եւ հավատքն է, իսկական հավատքն է առ Աստված։ Ու հարց ու պատասխան էր այնտեղ շեյխի հետ, պատկերացրեցիք, ու շեյխը մի նկատողություն արեց, ասեց, որ ձեր աստվածաշունչը թարգմանված է տարբեր լեզուներով։ Եվ որոշ լեզուների ու բարբարների մեջ ինչ որ տարբերություն կա, թարգմանությունների մեջ տարբերություն կա։ Չեք մտածում, որ Աստծո խոսքը դուք աղավաղում եք։ Առաջի հայացքից ասում ես, դե լավ, եթե բոլորը իրավունք ունեն թարգմանելու եւ շատ հաճախ թարգմանություններ են դուրս գալիս, կարելի է մտածել, որ իրոք կարող աղավաղվի, չէ՞։ Երբեմն տեսնում ես, որ թարգմանության մեջ թերություն կա, ուզում ես ասես, հա։ Ու մեկ էլ մեր եղբայրներից մեկը այնտեղ շեյխին գիտեք ինչ պատասխանեց, ասեց, մեր աստվածաշնչյան խոսքերի զորությունը, խոսքերի զորությունը չի կայանում տառացիության մեջ, այդ տառերի մեջ։ Դուք ձեր գրքում պահում եք տառերը, դարեր պահել եք, 1600 տարի մոտավորապես այդ տառերը պահել եք, արաբերենով պահել եք, թույլ չեք տվել, որ թարգմանվի, որ ուժը չկործնի, ուժը չկործնի։ Բայց մենք խնդիր չունենք ուժը կորցնելու մեջ, եթե նույնիսկ թարգմանվի ու մոտավորապես ասվի, այդ խոսքերին ուժ ու զորություն տվող կա, որ հետևից կյանք է տալիս, դա հոգին է, փառք Տիրոջը։ Այսինքն եթե այսպես անգիր ասենք, եւ Աստված այնպես սիրեց այս աշխարհը, որ իր միածին, որ մինչև իր իսկ միածին որդին տվեց, չէ՞, կարելի է այսպես տարարտար ասել, չէ՞, բայց կարելի ասել, լսի, մեր Աստված այնքան սիրեց քեզ, որ իր միածին որդին քո համար տվեց, կարճ կոնկրետ օրինակ ասես, հետևում կանգնած Սուրբ Հոգին իր խոսքն է, ուժ է տալիս ու կյանք է տալիս, հալելույա։ Մենք պետք չունենք այդ տառացիության, հալելույա, փառք Տիրոջը։ Ու լրություն եղավ իբրև կես ժամի չափ։ Այնքան հիասքանչ էր, որ խոսքը գործեց, խոսքը սարի նման մտավ, ես հավատում եմ, ու դա իր պտուղը տվեց։ Հետո այդ շեյխը արդեն խոստովանում էր, որ առակներն է կարդում Տիրոջ, փառք Տիրոջը։ Երբեմն մենք մտածում ենք, որ եթե չխոսենք,
խնդիր կլինի, պետք է խոսենք։ Ու ես մի օրինակ եմ ուզում բերեմ, մի եղբայր կար, որ իմ հետ ծառայակից էր, ինքը չխոսքան մարդ, ես էլ խոսող։ Ասենք մեքենայով ինքին ստեղ էր տանում, ինչ որ տեղ էր տանում։ Ճանապարհին ինքը չի խոսում։ Ես ուզում եմ այդ լրությունը կոտրեմ իմ խոսելով, որ լավը լինի։ Ես այնքան վատ եմ զգում, ուզում եմ կոտրեմ, գիտեմ լավ չի էլի, որ տենց է, լավ մեքենա է, մեքենա ատման, հա շատ, ընդհանեն այսքան, լակոնիկ, ու տեսեք, այնքան հետաքրքիր է, դու քեզ թվում է, թե դու այդ մթնոլորտը պետք է փոխես խոսելով, հետո ես մի բան հասկացա, լսի, ես մարդ չի սիրում խոսել, այդ պահին դու պետք է լռես, լռելը մասնակիտությունը, լռելը արվեստը, պետք է տիրապետել էլ լռելուն, մի դու էլ մի խոսա, ու դենց լռությունով գնում ես մինչև վերջը, ու այդպեսի մարդիկ կան, իրենք որ չեն խոսում, իրենք չեն էլ սիրում, որ դու խոսես, խոսիր այն ժամանակ, երբ որ պետք է, զգում ես, այդ ասումա չէ, Աստծո խոսքի մեջ գրված է, ոնց որ այդ բոլոր արծաթների մեջ մի ոսկի խնձոր, այդ ձև խոսենք, մի մտածի, որ մթնոլորտը կաղավաղվի, երբ որ դու չես խոսում, ընդհակառակը, մի խոսա, քեզ պետք չի, թեթև տար, ես լռությունով իրար հետ, ինչ-որ մեկ այդնություն ստացա, փառք Տիրոջը, ամեն, քեզ ուզում եմ մի բան ասեմ, եթե լռել գիտես, եթե լռել գիտես, խոսքդ էլ զորավոր կլինի, հավատա, մի կարծեք, որ Հիսուս Քրիստոսը անընդհատ խոսում էր, ոչ, նա լռում էր, մեր Աստված լռել գիտի, անընդհատ չի խոսում, Հիսուս Քրիստոսը քարոզների ընթացքում գնում էր, առանձնանում էր Տիրոջ հետ, Տիրոջից հայտություններ էր ստանում, Աստծուց հայտություններ էր ստանում, Հայր Աստծուց ու գալիս էր փոխանցում էր դա, ուրիշ մի բան էլ ասեմ, որ մանավանդ մեր հայ ժողովրդին ա վերաբերվում, երբ որ մեզ անպատվում են, գիտեք մեզ, երբ որ անպատվում են, ուզում ենք տակից անպայման դուրս գանք, որ հանկարծ չլինի, որ ինքը անպատվեց մեզ, ինչ որ մեկը անպատվեց մեզ, մենք էլ չանենք, մենք մեզ վատ կզգանք, բայց ասեք, ով ա, որ իրան անպատվել են, կա այդպիսի մեկը, որ անպատվել են, ինքն էլ անպայման անպատվել ա, ու հետո իրան խաղաղ ազգացել, ու սենց լավ ազգացել, ասել ա, ող պորտը տեղը դրի, կարող ա տենց ինչ-որ մի պահ տենց ուրախացել ես, ասես տակը չմնացի, բայց ուրախություն չի լինի քո մեջ, ինչ է կարծում, լրողն ավելի ուժեղ, թե խոսողը, լավ այսպես ձևակերպեմ հարցը, լրելն ավելի դժվար, թե խոսելը, հավատացեք լրելը, ամեն մարդ կարող ա խոսի, բայց լրել, դրա համար հոգու պտուղ կա, ժուշկալություն, դու գիտես, որ կարող ես ասես, բայց պետք չի ասես, ու պետք է լրես, ու Աստված այդ ժամանակ կգործի, ուրեմն մի բան պատմեմ, Լիբանանում, երբ որ նոր էի սկսել քարոզել, նոր էր, իմ ծառայությունը սկսվել ընդեղ, ամեն շաբաթ կիրակի, որ ընդեղ քարոզում էի, այդ քարոզի փորձության մեջ էի ընկնում, չեք պատկերացնում, պատահական չէր, ինչի մասին խոսում էր, խոսում էի ողջ շաբաթ այդ փորձության մեջ էի, արդեն վախենում էի լուրջ բաներ քարոզի, թեթև բաներ քարոզեմ, փորձության մեջ չընկնեմ, բայց ամեն անգամ փորձության մեջ էի ընկնում, մի օր քարոզեցի հպարտության մասին, ժողովուրդ ջան, չեք պատկերացնում ինչ եղավ հետս, ուրեմն շաբաթվա ընթացքում աղոթք ենք գնում, մեքենա չունենք, սայլակով մեր երեխայի հետ, առաջնեկի հետ գնում ենք, ու մեկի հանկարծ մի մեքենա, մեծ մեքենա, այնպիսի մի արագությունով եկավ մեր կողքով անցավ, որ մեր երեխան ցնցվեց պարզապես, եթե մի քանի սանտիմետր էլ մոտիկ լինեն, արդեն վթարը անպայման էր, ու ես շատ ջղայնացա, մի անգամից ափերիցս դուրս եկա, բերանով բան չասեցի, որտեվ բերանիցս չի լսի այդ մարդը, բայց ձերքով բան ասեցի, ասի դու խելք ունես, աննորմալ ես դու, տեսավ, իտ արագությամբ քաշեց կանգնեց, աժդահան մեքենայից իջավ աժդահան, իմ երկու հասակն ուներ մոտավորապես, ու աժդահա արագությամբ գալիս է դեպի ինձ, ինձ ու իմ ընտանիքին,
ձերքերը սենց արած, ասի Աստված ջան, ես ինչ եղավ։ Եվ մի տանիր մեզ փորձության։ Բայց արդեն ես էի ինձ տարել փորձության։ Ինչ եղե եղել էր։ Ես երկրորդը, ես երկրորդեցի, կրկնություն արեց այդ փորձության։ Եկավ արագությամբ, որ արդեն ինձ խփի, եկավ հասավ, նարինեն ընթացքում, կինս ընթացքում աղոթում, պապանցվի, ետիս գնա, ասենց չգիտեմ ինչ էր ասում, լեզուներով էլ էր աղոթում, մեկ էր եկավ, հասավ, ասենց արեց, հարգանքս կնոջը ձեր չեմ տալի քեզ։ Կնոջը շնորի, ողջ մնացի, ողջ եւ առողջ։ Փորձեցի սենց հանդարտ ձևով ասեմ, լսի, այդ ինչ արագություն էր հավաքել, ընտանիքա, երեխա, բա որ վթարը լներես, լներենը, անջատված էր, չկար, մի գուցե նույնիսկ թմրադեղի ազդեցության տակ էր, մի գուցե, չգիտես, ինչի համար քո փորձությունը, կրկնապատկես, ինչի համար, ու հետո ես փառք տվեցի Աստծուն, որ այդ դեպքը տեղի չունեցավ, ու ուղեր ծառա այդ ամեն ինչից, որ կարելի է այդքանով բավարարվել, որ հանկարծ ավելի չխորացնես, մի փոքրիկ փոսա, հանկարծ անդունդ չդարձնես։ Ու հիմա պետքա գնամ ծառայության, պետքա գնամ պաշտամունքի, Տեր առաջնորդեց, որ ես ամեն ինչը վկայեմ։ Ասում եմ, սիրելի ժողովուրդ, պատկերացնում եք, ես հպարտության մասին էի քարոզում, բայց չկարողացա կուլ տալ այդ ամեն ինչը։ Ինձ իմ ընտանիքին վիրավորեցին, եկան, անցան, դու ով ես որ։ Ասենք պատկերացրեք, ես այդ օրը խոսում էի խոնարհության մասին։ Ասում եմ, սիրելի եկեղեցի, պատկերացնում եք, եթե ես հանկարծ այդ հպարտությանը կուլ գնայի ու գայ ու խոսեի, ես այսօր խոսում եմ, ատամներս թափված խոնարհության մասին, ձեր հովիվ խոնար չի եղել, հարվածվեցավ, ինչքան ողբերգություններ, ինչքան վատ բաներ կարող է կատարվի այն պատճառով, որ մենք չենք զսպում, չենք լռում, հիմա եղած է եղավ։ Սիրելիներ, ուզում եմ, որ դաջվի ձեր սրտում, ձեր մտքերում, որ ասենք ինչ-որ մի մեքենա է անցնում, ինչ-որ մի բան անում, լռի, դրա պատճառով մարդասպանություններ են նույնիսկ լինում, բանդ, ամեն ինչ, համաձայն եք, չէ՞, կարենք, լռենք, ամեն ինչ լավն լիներ, ինչներիս է պետք է շարունակությունը, արդեն մի բան է եղել վերջացելը։ Քրիստոսը Գողգոթյան ճանապարհի վրա, որտեղ մեր օրինակը, մեր գերագույն օրինակը մեր կյանքի համար Քրիստոսն է, Գողգոթյան ճանապարհի վրա, մինչև խաչ, մինչև մահանալ, մինչև հոգին տալը, մեծամասնությունը լրեց, մատերի վրա կարելի է հաշվել, քանի անգամ Հիսուս Քրիստոսը խոսեց, եւ ինչ գեղեցիկ խոսքեր են, եւ ինչ դիպուկ խոսքեր էին ընթացքում։ Գիտեք, Հիսուս Քրիստոսը Տերերի Տերը, արքաների արքան, տիեզերք ստեղծողը, իրեն երեսով են տալիս, ասում են, եթե Աստծո որդի ես։ Ինչ եք կարծում, ինքը կարող էր մնալ այդ եթեի տակ։ Կարար չէ ինքը ասել, ինչ եթե։ Կարող էր չէ խոսելով ասել, որ ես են հիվանդին բժշկեցի, են մեռելին հարություն տվեցի երեսով տալ, բայց ոչ մի բան չարեց։ Լռելով գնաց մինչև վերջ, հազվագյուտ բերանը բացեց, խոսեց, օրինակ ասեց, դուք ձեր երեխաների վրա լացեք, Իսրայելի դուստրեր, Երուսաղեմի աղջիկներ, դուք ձեր երեխեքի վրա լացեք, դուք եկել եք ինձ վրա եք լացում, ուր որ պետք էր այն ժամանակ խոսեց, զարդարեց այդ լռությունը, զարդարեց այդ խոսքերը, զարդարեցին այդ լռությունը, կամ այդ նույնիսկ աղմուկը, Հիսուս Քրիստոսի լռությունը։ Մի բան շատ սրտիս կպելա ու շատ ցավացրելա ինձ որպես Աստծո ծառայող, ամենաատելի բաներից մեկն է, որ ինտերնետում տեսնում եմ ակնարկներ, ռուսերենով լավ է հնչում, նամյոկներ։ Լինում են մարդիկ, ովքեր որ ինչ-որ մի ճշմարտության կամ ինչ-որ մի, չգիտեմ, ջատագովներ են ինչ-որ մի գաղապարի, ու ընթացքում, իրենք հավատացյալների մասին է խոսքը, աշխարհիկների մասին չի խոսքը, աշխարհիկների մասին եթե խոսենք, ընդ ինչ լռություն, ընդ հայհոյանքներ, չգիտեմ քանի հարկանի։ Ես քրիստոնյա հավատացյալների մասին եմ խոսում, եկեղեցու ծառայողներ նույնիսկ, որ խոսեն այդ նամյոկներով, այդ ակնարկներով, կոմենտների մեջ, իրար կծելով, իրար ցավացնելով, կիսահասկացնելով, որ ճշմարտությունը ուզում ես շփացնես, ինչ-որ ապտակով հասցնես տեղ։ Սիրելիներ, դա մերը չի, դա Աստծու ժողովրդինը չի, դա
Դա քրիստոնյայինը չի, քրիստոնյա նշանակում է Քրիստոսի հետևորդ, Քրիստոսը նման բան չէր անի երբեք։ Նրա ասած ճշմարտությունը ուղիղ էր, նույնիսկ եթե դիպուկ էր ու մի քիչ է ցավեցնող, բայց երեսար երես էր։ Ես չեմ ասում, որ հիմա դու գնաք երեսար երես ինչ-որ ծայրահեղությամբ մի ընդունեք այդ ամեն ինչը։ Բայց եւ այնպես եղբայրը եղբոր դեմ, քույրը քրոջ դեմ, եղբայրը քրոջ դեմ, ինչեր ես տեսնում ինտերնետի մեջ, չեն լռում։ Իրենք գիտեն, իրենք ճշմարիտ են, ու ակնարկներով այդ կոմենտների մեջ փորձում են ասեն, կամ ինչ-որ գրառումների մեջ փորձում են ասեն, որ իրենք ճիշտ են, մյուսները սխալ։ Լսեք, եթե մարդը ճիշտ է, ինքը կարիք չունի, որ ապացուցի, որ ինքը ճիշտ է։ Եթե թողնի լռության մեջ մի քիչ երկար տևի, թեկուզ Աստված կապացուցի ճշմարտությունը, Փառք Տիրոջը։ Դրա համար, երբ որ լռես, ու դու գիտես, որ Աստծուց էր, որ պիտի խոսար, Աստված կխոսի։ Աստվածային ճշմարտություն է ներսումդ, պայթում ես այդ ճշմարտության ձեռքը, թող Աստված կխոսի։ Աշակերտների համար Փարիսեցիներից մեկ ասեց, լսեք, ինչի եք ուզում անպայման կանգնեցնեք այս շարժումը, եթե Աստծուց է, կգնա առաջ, եթե Աստծուց չի, ինքն իրան կկանգնի։ Վերջ, մենք պետք չունենք խոսելու, բամբասելու, Լիբանանի ժողովուրդը բամբասանքին, այդ խոսելուն, այդ ասում են «Ասի եսավ», ասում են «Ասի եսավի հավես չունեմ», «Ես ասի ինքսավ», «Ես ասի ինքսավ», «Ես ասի ինքսավ»։ Ինքան լավ հոմանիշ է դա, հենց գրական հայերենում էլ կա, «Ասի եսավներ», բամբասանքներ, դա մեր համար չի, սիրելիներ, մենք պետք է լրել իմանանք, մեր ընտանեկան կյանքում, կարող է վիճաբանություն լինի, բայց մի լրելը, մի հոգով կսահմանափակվի այդ վիճաբանությունը, կվերջանա այդ վիճաբանությունը, ինչ որ մեկը պետք է լրի, բայց երբ որ ինքն ասում, դու ես ասում, ինքն ասում, դու ես ասում, դա տանում ավելի վատի, ավելի վատ հետևանքի, խաղաղության կորստի, ինչերի։ Գիտեք, մի անգամ հետս դեպք պատահեց, նոր ապաշխարած էի, հարազատ մարդու հետ վիճում էի, հարազատ մարդու հետ, ես ասում էի, ինքը ասում էր, ու սովորություն էր դա, սովորություն էր, որ մինչև վերջ գնա, մինչև որ արդեն գնա հասնի այն բանին, որ իրար հետ էլ չենք խոսում, այդ վատ լռությունը, անսուրբ լռությունը, որ ես էլ չեմ ուզում հետդ խոսամ, մինչև մի շաբաթ անցնի, կամահաց, կամաց սկսի լավանալ ամեն ինչ։ Մենք չեք պատկերացնում, այդ տակ վիճաբանության մեջ հանկարծ տեսիլքի պես առաջս գալիս է մի բան, մի պատկեր, ասենց անում, ու հասկացա, որ ես պետք է լռեմ, ու ես լռեցի, նախ ապշեցի, ես ինչ ալինում, ու լռեցի, հարազատ մարդը խոսեց, գնաց եկավ, մի հատ էլ խոսեց, գնաց եկավ, մի հատ էլ խոսեց, գնաց եկավ, մի հատ էլ խոսեց, ավելի իջնելով, այդ ցասումը կամած կամած թողեց, մեկ ես գացի, արդեն վիճաբանություն չկա, որտև իմ լրությունը կոտրեց այդ վիճաբանության արմատը, լրիվ, ու էլ պետք չեղավ մեզ մի շաբաթ, որ հաշտվենք եւ այլն, արդեն մենք հաշտ էինք, բայց եթե շարունակվեր, փորձը ցույց էր տալիս, որ երկար էր տևելու, ես հավատում եմ, որ հենց հիմա դուք վերցրեցիք այս օրինակը, որ եթե դու նույնիսկ ճիշտ ես, մի արա, մի վիճաբանի։ Ես ուզում եմ մի հատ դեպք պատմեմ, չգիտեմ ինչքանով է ճիշտ, եղբայրներից եմ լսել, երկու քրիստոնեական խմբեր իրար հետ վիճում են, մենք ենք ճիշտը, նրանք ասում են մենք ենք ճիշտը, նրանք ասում են մենք ենք ճիշտը, մյուսները ասում են մենք ենք ճիշտը, ու իրանց առաջնորդ, իրանց հովիվ ասում է, գնացեք իրանց ասեք, որ դուք եք ճիշտը, այդ ովքեր որ պետք է գնան ասեն, իրանք իրանց մեջ պայթում են, ոնց թե մենք գնանք ասենք դուք եք ճիշտը, բայց չէ որ մենք ենք ճիշտը, ասում են ինչի համար գնանք ասենք դուք եք ճիշտը, չէ որ մենք ենք ճիշտը, ինչ ասում հովիվ իրանց, ասում է, թող իրանք ճիշտ լինեն, բայց մենք Աստծո ներկայությունը չկորցնենք։ Պատկերացնու՞մ եք։ Այս մտնոլորտը այնքան կարևոր է։ Տեսնում ես քրիստոնյաների միջև։ Ես դա սուրբ ճակերտների մեջ, սուրբ սուսերամարտի եմ նմանեցնում։ Չէ՞ որ մենք պիտի Աստծո խոսքի հիման վրա ամեն ինչ հասկանանք, ընդունենք։ Մեկը վերցնում է Կորինթացի սուսերը, մյուսը վերցնում է Եփեսասի սուսերը, ու գնաց Եփեսասի,
Կորինթացիս, Եփեսացիս, Կորինթացիս, ու այս սուսերամարտը շարունակվում է։ Բայց չենք վերստում այն խաղաղությունը, ասում ենք, հիմար վիճաբանությունների զերո մնա։ Ինչն է պետք, որ դու Կորինթացիսով, ինչի՞ չես վերստում Կորինթացիսի այն կույր սուրը, որ ասում ա, սերը ամեն ինչին դիմանում ա, սերը համբերում ա, սերը քաղցրը, այս սուրը վերցրել է, այս սուրը գիտես ինչ անում, մեր լեզուն ա կտրում։ Ու մենք սիրում ենք, լրության մեջ, Փառք Տիրոջը, մի առակել պատմեմ կատակով, երկու սառույց իրար հետ վիճում են, ուզում են դուրս գան ու իրար ջախջախ են։ Աստված ինչ անում, ջերմաստիճանը, բարձրացնում է երկու սառույցներ, հալվում են ու խառնվում են իրար։ Հիմա եթե դու այդ սառույցն ես, որ ինչ որ մի սառույցի հետ տենց դուրս ես եկե իրար դեմ, դուրս եկեք իրար դեմ, որ ջախջախեք, Աստված բարձրացնում է ջերմաստիճանը, խառնվում եք իրար, սիրում եք իրար, հալելույա։ Փառք Տիրոջը։ Եվ երբ որ այսօր արդեն պատրաստում եք գայ, այնքան ուրախացա, որ Աստված ջերմաստիճանը իջացրել էր, որ այսօր այն ինչ որ պիտի տեղի ունենար, տեղի չունեցավ։ Եկեք բացենք միասին Առակաց 17:28-ը, այնքան հիասքանչ տեղ է այստեղ։ Առակաց 17:28, հիմարն էլ լռելով իմաստուն կհամարվի, և իր շրթունքը խպողը հանճարեղ, հիմարն էլ լռելով իմաստուն կհամարվի։ Լսեք, Աստված իր խոսքի միջոցով մեզ փոխանցում է, որ նույնիսկ հիմարը, որ մենք գիտենք, որ ինքը հիմար է, հստակ հիմար, ապացուցված հիմար, սենց ասեմ, եթե ինքը լռի, իմաստուն կերևա։ Եղել է ձեր կյանքում, որ մեկը երկար լռել է, դեռ չես ճանաչում, ինչ որ մեկն հլա մի քիչ էլ քաշվում է սենց, սենց մտածում ես, իսկ ինչ հետաքրքիր մարդ է, ինքը լռում է սենց, խոսում, սենց ինչ որ ժեստերով է խոսում, բան, բայց Աստված չան, հետո սկսում է խոսել, դու զգում ես, չէ, այդքան էլ իմաստուն չէ, լավ է, որ լռած մնա, իմաստուն կերևար։ Բայց սա մենակ այդ հիմարի մասին չի խոսքը։ Սիրելիներ, եկեք մենք էլ խոստովանենք, որ երբեմն մենք մեր բերանով հիմարություններ թույլ ենք տալիս, ավելի լավ է լռենք, լռենք, ու հաստատ իմացի, Աստված կօրհնի, այդ քո լռության մեջ շատ մեծ զորություն կա։ Փառք Տիրոջը, Հակոբոս 3-րդ գլուխ 2-րդ խոսքը, ես խնդրեմ, որ ծառայող գա նվագի, որովհետև շատ բաներով մեղանչում ենք ամենքս, Հակոբոսն է խոսում, որովհետև շատ բաներով մեղանչում ենք ամենքս, եթե մեկը խոսքով չի մեղանչում, լսում եք, եթե մեկը խոսքով, լեզվով չի մեղանչում, նա կատարյալ մարդ է, ինչ հետաքրքիր է, ես ես խոսքի վրա շատ եմ զարմացել ու շատ եմ քննել, Տերն ասում, ասում է, եթե մեկը խոսքով չի մեղանչում, նա կատարյալ մարդ է, ինչքան բանակախված լեզվից, ու Հակոբոսը շատ է անդրադառնում այդ մարմնի փոքրագույն հատվածներից մեկը լեզուն, որ մենք կարողանանք զսպենք, որտեվ լեզուն զսպողը կատարյալ մարդ է, եթե ուզում ես կատարելության ճանապարհի մեջ գնաս, ուրեմն պետք է լռելու արվեստին տիրապետես, որովհետև լռելը արվեստ է, սիրելիներ, լռելը մասնագիտություն է, ամեն մարդու բան չի, բայց բոլոր մարդկանց է տրված Աստծուց այդ լռելու կարողությունը, որովհետև Տերը ասում է ժողովողի միջոցով, կա լռելու ժամանակ, կա խոսելու ժամանակ, սա շատ կարևոր է, մենք այդ լռելով կարող ենք կյանք տանք, իսկ խոսելով կարող կյանք վերցնենք, կարող սպանենք, պետք է չասեր այդ խոսքը։ Մի հետաքրքիր բան ներսում ես, որ եկեք մեր ամենօրյա աղոթքի ժամանակ առավոտ կանուխ խնդրենք Տիրոջը, Տեր ասենք, առաջնորդիր, երբ խոսեմ, երբ լռեմ, ինչ խոսեմ, ինչ չխոսեմ, ոնց խոսեմ, ոնց լռեմ, նույնիսկ հռետորաբանության մեջ ես չեմ անցել այդ առարկան, բայց լսել եմ, որ այդ լռելու մեջ նորից զորություն կա, գիտականորեն նույնիսկ, որ ամեն ժամանակ չի, որ պիտի խոսենք մենք, ասա վատ կիսուր, վատ կիսուր, սիրելիներ, այդ վատ կիսուրը չէ, այսինքն ինչ որ
անընդհատ կատարվող գործողություն այդ լեզուն ժողովուրդն չի ասում լեզուն ոսկոր չունի։ Եկեք ասենք, հա, աշխարհում միգուցե, բայց եկեղեցում լեզուն ոսկոր ունի։ Լեզուն զսպվում է հոգով։ Ամեն Փառք Տիրոջը։ Հիմա մի բան եմ ուզում ասեմ, լրրությունը որպես զենք։ Լսեք, լրրությունը զենք է նաև։ Ոչ միայն զորություն կա լրրելու մեջ, այլ նաև ինքը զենք է։ Ելից 14-13-ից 14-ը ապացույց։ 13-ից կարդում եմ։ Եվ Մովսեսն ասեց ժողովրդին. Մի վախեցեք։ Կանգնեք և տեսեք Տիրոջ փրկությունը, որ այսօր կանի ձեզ համար։ Որովհետև ձեր այսօրվա տեսած եգիպտացիներին, ձեր թշնամիներին այլևս պիտի չտեսնեք հավիտյան։ Եվ Տերը ձեզ համար պիտի պատերազմի և դուք լուր կացեք։ Պատկերացնու՞մ եք։ Տերը մի բանի կարիք ուներ ստեղ, մի բանի կարիք, իր ժողովրդի լրրության։ Դու լրի, ես պատերազմը կանեմ։ Վիճաբանության տեսանկյունից, այդ վիճաբանություն պատերազմի տեսանկյունից մի հայտնություն ունեմ, երբ որ դու Աստծո խոսքի համեմատ լռում ես, թեկուզ ճիշտ ես, դիմացի մարդը դուրս է գալիս Աստծո խոսքի դեմ։ Ինչ ես կարծում, Աստծո խոսքին կհաղթի։ Ոչ, դու ճշմարտության համար պատառոտվում ես, բայց պետք չի լռի, Աստված իր ճշմարտությունը կփաստի ժամանակի ընթացքում նույնիսկ։ Ստեղ Աստված կարիք ունի իր ժողովրդի լրության, ասում է դուք լուր կացեք, ուրիշ տեղերում ասում է աղաղակեք։ Օրինակ, երբ որ տեսնում ենք Երիքովի պատերի ժամանակ, ասում է աղաղակեք, այդ պատերը կփլվեն։ Բայց ցավոք սրտի մենք դոգմա ենք մեր կյանքում դարձնում, միշտ աղաղակում ենք։ Ավետարանը քարոզելիս աղաղակել, աղաղակել, աղաղակել։ Բայց թույլ տվեք լրության մեջ Աստված հաղթանակ պարգևի ձեզ։ Ամեն։ Մի հատ դեպք պատմեմ։ Մի լավ ընկեր, որին պապան աթեիստ էր, ասում է մեր, որովհետև հետո դարձի եկավ, Տիրոջ ընդունեց, մի օր այնպես ստացվեց, որ մեքենայով իրար հետ տեղ պետք է գնան, պապաս պետք է ինչ որ ծառայեր, աշխատեր, ու այդ ընկերս իրար հետ պետք է գնար, ընկերոջս խնդրեցի, ասեցի, խնդրում եմ ճանապարհին պապայիս քարոզի, լավ քարոզի, ասեց հարց չկա, կնստեմ կողքը հենց, նստեց կողքը, ու գնացին, ուրախացա, վերջում պապաս տուն եկավ, սենց ժպտալով, սենց խորաթափանց ժպիտով նայում է ինձ, ասում եմ, հա, պապա, ինչի՞ ես ժպտում, ասում եմ, ի՞նչ էիր արել, ասում եմ, ի՞նչ էի արել, որ, ասում եմ, այդ ընկերոջդ էդ ի՞նչ էիր ասել, սաղ ճամփեն խոսած, ասում եմ, ի՞նչ խոսած, ասում եմ, քարոզում էր, բայց մի բան ասեմ, լավ չէր քարոզում։ Պատկերացնու՞մ եք աթեիստ մարդը, Աստծո ծառայողին ասում է, կոնկեր քրիստոնյան լավ չէր քարոզում, ասում եմ, այսինքն, պապա ջան, ասում է, դե տենց Լենինից սկսեց, Ստալինից շարունակեց, բան, տենց մինչև հասանքտեղ չհասավ էլ Հիսուսինսկի, ու ինձ սովոր ասում է, կարելի է կարճ կապել, սենց դիպուկ լինել, ասել ճշմարտությունը, վերջանա, պապաս է ինձ ասում, աչքերս տնկած նայում եմ իրան, ասում եմ, Տեր Աստված ջան, իմ աստություն դու մեզ, այդ խոսելով չի, լրի, պապաս թողինձների էլի եմ պատմություն պատմելու, ասի որպեսի աստուխոսկը մտնի իր սրտի մեջ, անտենա եմ առնել են ժամանակ բաներ, Սպուտնիկ անտենար, առա ասի թող առավոտի ծիրիկուն խոսա, ես է դնում էի, պապաս ուզումա փոխի, ես դնում էի, բայց ինքը մեկ-մեկ հաղթում էր։ Հետաքրքիր է, գիտեք ինչներ, մի օր այդ հոգևոր քարոզ, պատկերացնու՞մ եք, լսում էի, ասես դե հերիքա, փոխենք, փոխեց Հայաստանյան աշխարհիկ ալիք, այդ աշխարհիկ ալիքով մի բժիշկ է պատմում, ասում է, ես ամեն օպերացիայից առաջ, ամեն վիրահատությունից առաջ աղոթում եմ, դուք պատկերացնու՞մ եք իմ աչքերը, հոգևոր ալիքից տեղափոխվել է աշխարհիկ ալիք, բժիշկի հարցազրույց, ասում եմ, դուք ո՞նց եք վիրատում, ասում եմ, պարտադիր պայմանը, ես աղոթում եմ, ու տեսեք ինչ է պատմում, ինքան եմ տպավորվել բժիշկով, ասում եմ, երբ որ ասում ես, տեսնում եմ արդեն աղոթելուց հետո, վիրատելուց հետո, տեսնում եմ արդեն ճարճ չկա, սիրտը կանգնել է,
Asma versnum em zernosneres, mi kogmem dnum, asmem yes im arats naretsi. Mnuma du ko arats anes, asma de sksma ashghatel sirte. Yes et jamanak ptatvitsi papayn asi papa tesnum es vor alik tekum es astvats kes karozuma. Բայց դե իրա նախաձեռնությամբ էր։ Պապա ջան, ինձ կներես, սաղ պատմեցի։ Ինձ հետ ասա, լրրությունը զենք է։ Այդ զենքով պարտվում է հոգևոր թշնամին։ Թշնամի չհամարես քո այդ խոսակցողին, մարդուն։ Թշնամին սատանան է։ Ու քո լրելով ինքը կպապանձվի։ Ամեն։ Ու հիմա այն խոսքը, որ Աստված նաև ասեց, որ գնա իմ ժողովրդին ասա, որտեղ երկու բաժինից էր բաղկացած։ Երբ որ աղոթում էի, ուղղակի սենց հոգուս մեջ թնդաց այդ բանը, որ Աստված ասեց, իմ ժողովուրդը, իմ լրությունը լավ չի հասկանում, կամ չի հասկանում։ Ասում եմ, Տեր Աստված, այսինքն, ասում եմ, այդ լրության մեջ լուրջ ուղերձ ունեմ, բայց իմ ժողովուրդը չեն հասկանում։ Իրանք վերցրել են մի ընթացք, հիմա ամեն մեկը յուրովի կարա ընդունի իր վրա։ Ես չեմ ասում համատարած, ինչ որ վատա եւ այլն։ Ամեն մեկը յուրովի իր կյանքի համար կարա վերցնի։ Որ ես լռում եմ իր կյանքում, ու իմ լռությունով բան եմ ուզում հասկացնեմ իրան, բայց ինքը չի ընդունում։ Ինքը մի ընթացք է վերցրել, որ ինձնից հեռանում է։ Ես լռում եմ, ինքը կարծում է, որ նորմայի մեջ է ինքը, բայց ինքը նորմայի մեջ չի, ինքը ճշմարտության ընթացքի մեջ չի, ինքը հեռացել է ինձանից, ինքը հեռացել է խոսքից, ինքը հեռացել է։ Ու այդ լռության ուղերձ ինքը չի ընդունում։ Լռությանս մեջ ուղերձ ունեմ, ու մարդիկ կարծում են, որ նորմայի մեջ են։ Մատթեոս 21:33-41 Մատթեոս 21:33-41 Մի ուրիշ առակ լսեք։ Մի տանուտեր մարդ կար, որ այգի տնկեց եւ նրան ցանկով պատեց եւ նրա մեջ հնձան փորեց եւ աշտարակ շինեց։ Եվ տրվեց նրան մշակների եւ գնաց հերու աշխարհ։ Ուշադիր լսեք, հերու աշխարհ։ Եվ երբ որ պտղի ժամանակը մոտեցավ, ուղարկեց իր ծառաները մշակների մոտ, նրա պտուղները առնելու, եւ մշակները նրա ծառաներին բռնեցին, մեկին տանջեցին, մեկին սպանեցին, մեկին քարկոցեցին, դարձյալ ուղարկեց ուրիշ ծառաներ առաջիներից շատ։ Եվ նրանց էլ այնպես արին։ Տանուտերը լռում են դեռ։ 37-րդ խոսքից, «Վերջապես իր որդուն նրանց մոտ ուղարկեց ասելով իմ որդուց կամաչեն, ոչ թե ասեց այդ մարդկանց, այլ իր ներսում ասեց, որդուս ուղարկեմ գոնե կամաչեն»։ Բայց մշակները որդուն տեսնելով իրենք իրենց ասեցին, սա է ժառանգը, եկեք սրան սպանենք եւ նրա ժառանգությանը տիրենք, եւ բռնեցին նրա այգուց դուրս հանեցին ու սպանեցին։ Եկեք մտքում ասենք Գողգոթայում։ Արդ երբ որ այն այգու տերը գա, ի՞նչ կանի այդ մշակներին։ Հələ չի խոսում այգու տիրոջ մասին, պատկերացնում եք, երկար ժամանակ ծառաներ աուղարկում, դրանից հետո էլ ավելի շատ ծառաներ աուղարկում։ Ծեցում են, տանջում են, հələ լռություն, ժողովուրդ լռություն, տանջանքի ու ծեցի մեջ դեռ տանուտերը լռում է, պատկերացնում եք, դեպքեր ա լինում, այդ իրար կծել ա լինում, իրար ոչնչացներ ա լինում, տանջել ա լինում իրար, բայց դեռ տանուտերը լռում ա։ Բայց ստեղ արդեն գրված է, որ այդ լռությունը մի օր պետք է խախտվի։ Արդ, երբ որ այգու տերը գա, ի՞նչ կանի այդ մշակներին։ Նրան ասեցին, չի էլ ասում, Հիսուսը չի ասում, ինչ ասեց, ինչ պիտի լինի։ Մեր տրամաբանությանն է թողնում, չի շարունակում Հիսուսը գգա, սենց կանի, նենց կանի։ Իրան են պատասխանում, Հիսուսին են պատասխանում, չարերին չարաչար կկործնի եւ այգին կտա ուրիշ մշակների, որ պտուղները կտան նրան իրենց ժամանակներում։ Սա Հիսուսը չի խոսում, էլ Հիսուսը չի շարունակում, ասում է, «Ա, ճիշտ ասեցի, կամ սխալ»։ Ոնց որ թողնում է մեր շարունակությունը, շարունակությանը, թե մենք ինչ կմտածենք, ինչ կլինի։ Ամեն մեկս յուրովի պատկերացնենք, ինչպիսի վիճակում ենք մենք գտնվում հիմա։ Երբ որ Տերը լռում, որովհետև այս ենթավերնագիրը այսպես եմ գրել։
tiroj lărruțiune cam vătangavor lărruțiun. Sa vătangavor lărruțiună. Ach, ierani tere handimani, ach, ierani în handimane lui Jamanac, ach, ierani este tere inci vor mechi miciotsovel handimani, asi întați că țăhala, cangni, senți mișarunaki, ai leves herica, ach, ierani, bat șateri chiar cum cicaet, handimanu sună cica, șateri handimanu sunt ce însirum, șateri șoian că nu zumire ta cașnerin. Դրա համար են գնում ուրիշ ուսմունքներ են հնարում, որ հանդիմանություն չլինի։ Բայց Պողոս առաքյալը նոր կտակարանում Տիմոթեոսին ասում է սաստիկ հանդիմանիր։ Նոր կտակարանն է, շնորհքի ժամանակաշրջանն է։ Ասում է սաստիկ հանդիմանիր։ Սրան ինչ կասեն։ Մենք պետք է սիրենք հանդիմանությունը։ Հանդիմանությունը պետք է կերակուր լինի մեր համար, սիրելիներ։ Ինչ լավա որ մեր ծնողները մեզ հանդիմանել են, ասել են չի կարելի սա, չի կարելի սա, ու մենք հետո ենք հասկանում, որ ահագին տարիք ունենք այդ չի կարելիների պատճառով։ Ես չեմ ասում, մա չոր է չի կարելիները։ Չէ, բայց ծնող են, ասել են ու մենք լսել ենք, օրհնվել ենք, ամեն։ Համաձայնեք թե չէ, ճիշտ ու սխալ իրենցից ենք, չէ՞ առաջինը հասկացել։ Դպրոցում ենք հասկացել, փողոցում ենք հասկացել, հասկացել ենք, այդ հանդիմանությունը օրհնություն է եղել մեզ համար։ Իսկ այս վտանգավոր լռությունը սիրելներ, դա հանդիմանությունն է, լսեք։ Ամեն մեկին յուրովի, ամեն մեկը թող իր բաժինը առնի։ Գիտեք, ես քարոզը ես նմանեցնում եմ ճաշի։ Այդ ճաշի մեջ մի վիտամին կա քեզա օգուտ, վիտամին կա քեզա օգուտ, դու քոնը վերցրու։ Կարող է մեկին այս ձևեր պետք, մյուսին այն ձևեր պետք, մյուսին այն կատակներ պետք, մյուսին այն մյուս պատվիրաններ պետք, մյուսին այն խոսքը կպավ։ Հասկանում եք։ Մեր Տերը լռել գիտի։ Բայց մենք այսօր իրար այդ աղոթքը կանենք։ Ես հավատում եմ, սրտումս այդ բանը ունեմ, որ այսօր այդ լռությունը կխախտվի։ Սրբորեն, երբ որ մենք ապաշխարենք, գանք տիրոջ առաջ ասենք Տեր ջան, ես գիտեմ, որ ընթացք եմ վերցրել, որ այդքան էլ ճիշտ չի։ Բաներ եմ անում, որ այդքան էլ ճիշտ չի։ Ապաշխարում եմ Տեր ջան, խնդրում եմ քեզ խոսիր։ Խոսիր, մի բան ասա։ Այդ մի բանը կփոխի իմ կյանքը։ Ես խնդրում եմ փառաբանության խումբը թող գա, մենք աղոտ կանենք միասին, հզոր աղոտք, որ Աստված այստեղ ուղակի վիրահատի, այստեղ գործ ունի անելու Տերը։ Ես ուզում եմ բացենք Սաղմոս 50:19-23-ը։ Իմ համար սարսափելի տեղ ասա։ Բայց իմ համար այս սարսափելի տեղը ամենաօրհնաբեր տեղն է, որտև Աստծուց է գալիս, ու ինչ որ Աստծուց է գալիս, ինչ որ Աստծուց է ծնվում, հաղթում է աշխարին։ Աշխարը դրսի աշխարը չի, իմ մեջ եղած աշխարն է։ Երբեմն իմ մեջ էլ է աշխար գալիս, ասես քո մեջ աշխարը գալի, քարոզի չես։ Աշխարը միշտ թակում է, որովհետև Հիսուսը թակում է, երբ որ Հիսուսին տեղ չենք տալի, աշխարն է թակում ու փորձում է մտնել մեր մեջ։ Մենք աշխարում ենք ապրում, բայց աշխարը մեր մեջ չպիտի ապրի, սիրելիներ։ Աշխարան ընդ թակումը պետք է մենք չբացենք այդ դուրը։ Ու Հիսուսը այդ որ ասում է դուրը թակում եմ, դա հավատացյալների նկատի ունի, որովհետև ասում է ես եկեղեցու հրեշտակին գրի։ Բերանդ չարության ես տալիս, լեզուդ նենգություն է հնարում, նստում ես եւ եղբորը դեմ հակառակ ես խոսում, ըսի ըսավ բամբասանք եւ այլն սպանել, էսի սենց արեց, էս ծառայողը այն ծառայողը, էս մյուսը այն մյուսը, աշխարհիկներ առաջ անգամ եկածներ, բոլորի տա վերաբերվում, քո մոր որդի վրա նույնիսկ բամբասանք ես անում։ Այս բաները արեցիր, Աստված այդտեղ իր բնավորության յուրատկության մասին է խոսում, ասում է այս բաները արեցիր, դու եւ ես լուր կացի։ Մենք միշտ մտածում ենք, որ մեղ գործենք, չարախոսենք, սենց անենք, մի հատ ապտակ կուտենք այդ ժամանակ։ Երանի, գիտեք, եղել է ժամանակ, զգացել եմ, որ պետք է հիմա ապտակ ուտեմ, որովհետև լավ չարեցի։ Այս լռությունը եղել ու վախեցել եմ ես այդ լռությունից։ Ասում ես լուր կացի, կարծեցիր, թե ես էլ քեզ նման եմ, բայց կհանդիմանեմ քեզ և քո աչքի առաջին կդնեմ։ Հետո, չգիտես երբ, ճիշտ ժամանակին։ Միտք արեք, ով Աստծուն մոռացողներ։ Տեսեք ում ասում Աստծուն մոռացողներ։ Գիտեք ում ասում,
ովքեր որ այսպես չարախոսում են, լրել չգիտեն։ Որտեվ լրողը կատարյալ մարդ ասում է։ Լեզուն զսպող։ Միգուցե ես հապշտակեմ, եւ ոչ ոք չլինի որ բրկի։ Գողություն պատարակ մատուցանողը փառավորում է ինձ։ Այդ ո՞րն է գողություն պատարակ մատուցանողը։ Քո խոսքերը անընդհատ էս տաճարի դուռն է սա, անընդհատ էստեղից լսելի ձայները պետք է լինեն, ու փառաբանություն ու գովաբանություն պետք է լինի, պատարակ լինի, ստեղից այդ պետք է դուրս գա, ուրիշ ոչ մի բան, արգելված է ստեղից ուրիշ բան դուրս գա։ Աշխարհում ամեն ինչ կարա դուրս գա, բայց ոչ Աստծո ժողովրդի բերանից ամեն ինչ դուրս գա։ Գողություն ու պատարակ, սա է ամենակ մեզ, մեր կանչը սա է, որ անենք։ Ու տեսեք ինչ ասում է. Գողություն պատարակ մատուցանողը փառավորում է ինձ, եւ ով որ իր ճանապարհին զգուշանա, ով որ իր ճանապարհին զգուշանա, նրան ցույց կտամ Աստծո փրկությունը։ Հալելույա։ Ճանապարհին պետք է մենք զգուշանանք։ Գիտեք, Սուրբ Հոգին մեր ներսում է բնակվում։ Աստծո ժողովուրդը անապատով անցնում էր ամպի ու կրակի սյունը, նրանց առաջնորդում էր, որ նրանք զգուշանային, գնային, որտեղ որ ամպի սյունն է ու կրակի սյունն է գիշերը։ Կանգնում էին, գնում էին։ Ամպի ու կրակի սյունը հիմա մեր մեջ է։ Սուրբ Հոգի Աստված մեր մեջ է։ Ինքը գիտի երբ կանգնի, երբ գնա, երբ խոսի, երբ լրի, ամեն ինչին ժամանակ կա։ Երբ որ Տերը ներսումդ գնում է, գնա։ Երբ որ Տերը ներսումդ խոսում է, խոսիր։ Ամեն, ամեն ինչին ժամանակ կա։ Կա խոսելու ժամանակ, կա լրելու ժամանակ։ Եկեք ոտքի կանգնենք։ Հալելույա, ողջ փառքը պատիվը քեզ, Տեր իմ Աստված։ Դու այսօր այստեղ սորավոր բան ունես անելու, Տեր Աստված։ Եկեք մի երգ վերցնենք, երկրպագենք տիրոջը։ Ու ես հավատում եմ, տիրոջ հոգին նույնա երեկ այսօր եւ Հավիտյան, տիրոջ հոգին շրջում է, տիրոջ հոգին անցնում է քո կողքով, տիրոջ հոգին քո ներսում է, տիրոջ հոգին խնդրում ենք, աղաղակում ենք, Տեր Աստված, Սուրբ Հոգի Աստված, խախտիր լռությունը, Տեր, խոսիր այն մարդկանց հետ, ում հետ որ չես խոսել երկար ժամանակ, թող որ ուղերձ առնենք այդ լռությունից, Տեր, հանդիմանվենք, շտկվենք, նորից ոտքի կանգնենք, Տեր իմ Աստված, նորից ճշմարիտ ուղու վրա գնանք։ Աստված ամենակարողը գիտի ամեն մարդու մտքերը, գիտի ամեն մարդու արածը, չարածը, եւ որ պիտի անի, եւ որ պիտի չանի։ Հավատում են իմ բրը։
ավելին ես քան ես գիտեմ, Հիսուս Գոլգոթայիկ նույն է, Պարկես Տեր, Տեր Աստված, այս քաղցր լռության մեջ խնդրում ենք Տեր, վիրատիր մեր սիրտը, մեր շունչը, Տեր Աստված, Տեր Աստված, ես քաղցր ներկայությանդ մեջ, թող մենք փոխվենք, մենք կերպարանվենք քեզ նման լինենք, Տեր Աստված, որտև մենք կանչված ենք քեզ նման լինելու, Տեր Աստված, կերտիր քո բնավորությունը, էությունը մեր մեջ։ Մենք քո կարիքն ունենք ամեն ժամանակ, Տեր։ Իմաստության յուղը թող հենց հիմա հոսի։ Տեր Աստված, խնդրում ենք քեզ, իբրև կավ բրուտին ենք խնդրում, քեզ ենք խնդրում, մեր կավագործ, որ դու արարես, քո ձեռքերով իմ արարես, փոխես մեր շունչը, մեր մտածելակերպը, եթե հեռացել ենք քեզանից, Տեր Աստված, ու մենք ապաշխարում ենք, մենք խնդրում ենք ներես մեզ, բարձրացնես մեզ, եւ մենք գիտենք, Տեր, դու փառքի, ողորմության, շնորհքի Աստվածն ես, ու հենց հիմա ազատում ես մեզ այդ ամեն բեռից, ամեն ծանրությունից, մեզ ազատության մեջ, հենց հիմա պարզապես վիրահատում ես, քաղցր ձևով, խոսում ես ոմանց հետ, խախտել ես լռությունը, Տեր, սուրբ ձևով, ու ասում ես ինչ անենք, ինչ չանենք, Տեր, այս պահին լռության մեջ երկրպագում ենք քեզ իմ Տեր, այս պահին լռության մեջ երկրպագում ենք քեզ իմ Տեր, երգում ենք սուրբ ես, ամեն մարդ թող քեզ այդ հանդիպում ունենա, քեզ տեսնի հոգով, քեզ ճաշակի, քեզ հպվի, հպվիր ամեն մեկիս, Տեր Աստված, քո փառահեղ սիրով սովորեցրում ես, Տեր, բարքես մեր Աստված, այնքան քաղցր ես դու, Տեր, զորավոր ես, ո Տեր, քո էությունը, քո բնավորությունը, թող ավելի ճանաչենք քեզ, նմանվենք քեզ, մեկ լինենք քեզ հետ, Աստված, Բժշկո Աստված ես դու, ո Տեր, դու իմ բժիշկն ես, ուղարկեցիր քո խոսքը բժշկով, ո Տեր, դու իմ բժիշկն ես, Աստված, ինձ բժշկո Աստված ես դու, ո Տեր, դու իմ բժիշկն ես, եկեք
սուրբ ձեռքեր վերբարձրացնենք։ Ուղարկեցիր քո խոսքը բժշկով, ու Տեր դու իմ բժիշկ ես։ Երկրպագիր տիրոջը, Տերն ա քո բժիշկը։ Աստված ինձ բժշկով, Աստված ես դու, ու Տեր դու իմ բժիշկ ես։ Ուղարկեցիր քո խոսքը բժշկով, Տեր դու իմ բժիշկն ես։ Ո Տեր Աստված, դու թե մեր ընդհանուր, քո եկեղեցու մաքրող, սրբող, ոտքի հանող բժիշկն ես, այլ անհատական ամեն մեկից բժիշկն ես, ու գիտես մեր ներսում ինչ ա կատարվում, ամեն մեկի ներսում ինչ ա կատարվում, Տեր, խնդրում ենք քեզ, պարզապես քո քամին թող անցնի մեր ներսով, քո հովը թող անցնի մեր ներսով, քո կրակը թող անցնի մեր ներսով, վառի այն ամենը, ինչ որ քեզանից չէ, ամեն օտար բան, որ մեր ներսում կա, այս տաճարում թող արմատախի լինի ու դուրս գա մեր ներսից, որ Տեր Աստված, երբ որ վերևից նայես, երբ որ ներսից նայես, միայն ու միայն քո զոհասեղանները լինեն, միայն ու միայն քո պաշտամունքը լինի այս տաճարում, Տեր, Սուրբ Հոգու տաճարում։ Ուղարկեցիր քո խոսքը բժշկով, ու Տեր դու իմ բժիշկն ես։ Ներկայության մեջ կա բժշկություն, հենց հիմա բժշկում ես հիվանդներին, Տեր իմ Աստված, ովքեր որ հավատքով կպնում են քեզ, արյունասող կնոջ նման գալիս կպնում են քո փեշերին, Տեր իմ Աստված, ու լինում են բժշկված, ոչ թե միայն ֆիզիկական հիվանդություններից, մարմնավոր հիվանդություններից, այլ նաև շնչավոր հիվանդություններից, ոմանք բժշկվում են շատախոսությունից, ավելորդ բաներ խոսելուց լեզվից են բժշկվում։ Տեր Աստված, օծիր մեր լեզուն, որ սուրբ լինի, ու այս հոգևոր տաճարից ճշմարտության խոսքեր դուրս գան, հեզ խոսքեր, երբ որ պետք է հանդիմանություն, բայց ճիշտ ձևով։ Ձեր ներկայությունը ամեն ինչ վերարարում է, ամեն ինչ դարձնում է քո փառքի համաձայն, Տեր Աստված, շնորհակալ եմ, Տեր, ամեն եղբորս քրոջս համար, որ հիմա հավատքով վերցրեց իր հրաշքը, իր բժշկությունը, հոգևոր, մարմնավոր, շնչավոր, ամեն տեսանկյունից, Տեր իմ Աստված, այն մարդիկ, ովքեր որ խոսելու պատճառով են այս վիճակում, հենց հիմա ծանր վիճակում, թող գնան ապաշխարեն, մարդկանցից էր ներողություն խնդրեն, բամբասելու համար, խոսելու, չարախոսելու համար, երեսից լավ խոսելու, հետևից վատ խոսելու համար, և որ հաշտությունը գա, օրհնություններն էլ կբացվեն, որովհետև մենք ինքներս էլ Աստծու հետ հաշտվեցինք, և Աստծու առատ օրհնությունները անձրևի պես թափվեցին մեր կյանքի մեջ։ Հալելույա։ Ամեն։ Կորոմենի շարում։ Ամբողջ պարքերը տիրոչը։ Ես մի խոսքել եմ ուզում կարդամ, դրանից հետո մենք շատ կարևոր քայլ ունենք անելու, խնդրում եմ ոչ մեկ թող չգնա։ Ժողովող 8:11-ն ասում է այսպես, որովհետև չար գործի վճիրը շուտով չի կատարվում, սրա համար էլ մարդկանց որդիների սիրտը համարձակվում է չարություն անելու։
Ինչ որ վճիրը շուտ չի լինում, դատաստանը շուտ չի լինում, մարդիկ երես են առնում. Մարդիկ երես են առնում այդ լռության մեջ, ասում են դե բան չեղավ. Գիտեք, առաջին մարդիկ Ադամն ու Եվան էլ, որ երբ որ կերան, որ Աստված ասել էր չուտեք պտուղը, ոչ մի բան չեղավ աչքի տեսանելությամբ. Երևի իրանց մեջ մտածեցին տեսար, Աստված ասել էր կուտեք ու այդ օրը կմեռնեք, բանը չեղավ. Ուրեմն կարող է այդ մահվան պտուղները անընդհատ մենք մեր կյանքում ուտենք ու բան չլինի, բան չլինի, բան չլինի, մենք չհասկանանք, որ կամաց կամաց գնում ենք դեպի մահվան. Մի կերեք այդ պտուղները, նրդև որ Աստված լռում է, չի նշանակում, որ մի օր չպետք է խախտվի այդ լռությունը. Դատաստանը բոլորի համար է, իսկ դատաստանը լուր չի լինելու. Դատաստանը լուր չի լինելու, դատաստանը աղմկոտ է լինելու. Աստված չի աղմկելու, Աստված կարող է լռի, ու դու արդեն աղմկես, ասես դու ամեն բան գիտես, ու աղաղակես արդեն ուշ լինի. Դրա համար եթե մենք Աստծուն այս կյանքում ընդունենք որպես հայր, երկնքում նրան կտեսնենք որպես հայր, բայց եթե որպես հայր չընդունենք, երկնքում կտեսնենք որպես դատավոր. Դրա համար ավելի լավ է հայր ընտրենք Աստծուն, ամեն, մենք ընտրել ենք արդեն, շարունակենք այդ ընթացքի մեջ, որպես որդիներ, զավակներ. Ու ես հիմա բոլոր եկեղեցու առաջ ամենակարևոր, ամենահրաշալի պահերից մեկն է. Այն մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են եկել, ես խնդրեցի, որ չգնաք ու անպայման գաք այստեղ, մենք իրար հետ աղոթք կանենք, դա շատ կարևոր է. Մենք այստեղ հենցստեղ Աստծուն որպես հայր ենք ընդունելու, Հիսուս Քրիստոսին որպես Տեր ենք ընդունելու, կխնդրեմ, որ անպայման գաք, եկեղեցի խնդրում եմ, ողջուն իր, քո ծափահարություններով, ողջուն իր, թող ամեն մարդ, որ առաջի անգամ է եկել, թող գա այստեղ, Աստված օրհնի քույրիկ ջան, եկ այստեղ կանգնիր դեմքով դեպի ինձ, մայրիկ ջան, Տերը օրհնի ձեզ, եկեք չամաչենք ամեն տեղերից, որտեղ որ դուք նստած եք, համարձակ եկեք այստեղ, մենք աղոթքանենք միասին. Տերը օրհնի ձեզ, մայրիկ ջան, Աստված օրհնի ձեզ, եղբայր ջան, Տերը օրհնի ձեզ, հայրիկ ջան, օրհնի ձեզ, Փառք Տիրոջը, եկեղեցի ինչքան ուրախ բան է, երբ որ մարդիկ գալիս են ստեղ, Աստծուն ավելի մոտիկ են ճանաչում, որտեղ Աստծու խոսքն են լսում. Փառք, փառք, փառք Տիրոջը, շնորհակալություն Տեր այս հիասքանչ օրվա համար Տեր, որ այս մարդկանց համար այսօր այն օրն է, որ դուր ստեղծել ես Տեր. Եկեք, համարձակ եկեք, չլինի, որ համաչեք կանգնեք, տարիներ առաջ, 18 տարի առաջ ես եմ եկել ստեղ կանգնելու, չեմ փոշմանել. Աստված օրհնի ձեզ. Սիրելի եղբայրներ ու քույրեր, մենք այս եկեղեցում աստվածաշունչն ենք քարոզում, Աստծո խոսքն ենք քարոզում, սևով սպիտակի վրա գրված. Գիտեք, երբ որ ես առաջին անգամ եկա այս եկեղեցի, մորս հետ եկա, ու հարց տվեցի, շրջվեցի, մամայիս հարցրեցի, ասեցի, մամ, դու վստահ ես, որ մենք եկեղեցի ենք եկել? Որտև իմ պատկերացմամբ այդպես չպիտի լիներ եկեղեցին, եկեղեցին իմ պատկերացմամբ ուրիշ էր, պատկերավոր ուրիշ ձև էր. Որովհետև ես չէի տեսել, որ սենց ինչ-որ երաժիշտներ, ասի կարող է համերգի ենք եկել, բայց հետո գիտեք ինչ տեսա, հետո, երբ որ Աստված սրտիս կպավ, ու հետո արդեն իր խոսքը ընկավ իմ ձեռքը, սկսեցի իր խոսքը ուսումնասիրել, նշումներ անել գույներով, սենց ասում էի պետքա ուսումնասիրեմ, տեսնեմ ընդեղ ինչա գրած, ու շատերի սխալները գտնեմ, այսօր ոնց էի ասում, գնամ, սենց չտեսնեմ, ասեմ, տես, սխալ ասենց բան չկա, ու սկսեցի քննել, ասի լտեսնեմ այն եղբայրը, որ ընդեն նստած հարվածային է նվագում, նման բան կա Աստվածաշնչի մեջ, ասում է թմբուկով, երաժշտական գործիքներով, թելավոր նվագարաններով, աղաղակելով, պարելով, երբ որ պարեց մեկն էլ տեսա այնտեղ տրվռում էր, ասի այ քեզ բան, ասի եկեղեցում ի՞նչ տրվռալ, եկեղեցում ի՞նչ պարել, բայց պարզվեց, որ Աստվածաշնչը պատվիրում, ասում է անկեղծ ցատկրտեք ձեր տիրոջ աչքի առջև, ու ես շատ զարմացա, շատ, հետո տեսա, որ սևով սպիտակի վրա գրված է, գնացի բանակ, մի քանի ամսվա ապաշխարած էի, գնացի բանակ, օրական 30 գլուխ Աստվածաշունչ էի կարդում, ու տեսա, որ մեր եկեղեցին անում է այն, ինչ որ Աստվածաշունչն ասում է, կապ չունի, ինչ պատկերացում ունենք մեր մեջ, եկեղեցի հասկացողության հետ կապված, եկեղեցին էսա, Աստվածաշունչ կարդացեք, կտեսնեք. Սխալ է իմ անգալի ինք իմ սխալները գտավ Աստվածաշունչը, սկսեց դնել իմ դիմաց քաղց էր ձևով, դու ես սխալ, իմ մեջ սխալ չկա. Սիրելիներ, մի շատ հիասքանչ աղոթք կանենք, այսօր ձեր օրնա,
դու գիտեք որ ամսա թվին եք ծնվել, ձեր ծնունդը դու շատ լավ գիտեք ու նշում եք, տենց հա չէ, բայց այսօր ձեր ուրիշ ծնունդի օրը կարա լինի, դա վերստին ծնունդի մասին է խոսքը, Աստծո խոսքն ասում է նորից ծնվել, դա որն է, երբ որ մենք հավատում ենք սրտանց Աստծուն, մենք ոնց որ նոր ծնվենք. Եղելա որ մտքիդ մեջ քեզ եմ ուզում հարցնեմ, եղբայրս, քույրս, հայրս, մայրս, եղելա որ ասես երանի նորից ծնվեի, եկի կանկիղծ ասենք հա, բոլոր եկեղեցին համաձայնը որ ասենք ոնց որ նորից ծնվենք, այսօր նորից ծնվելու օրը, եկեղեցի դու էլ քո համար էլ կարաս վերցնես, որովհետև այսօր խոսք եղա որ դու նորից վերարարվես, նորից ծնվելու պես լինես, բայց իրենք նորից հոգևոր պիտի ծնվեն, ասում է եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես, հավատալով որ Հայր Աստված Հիսուս Քրիստոսի մեռելներից հարությունը տվել, գերեզմանը դատարկա, մենք շատ լավ գիտենք, չէ, մեր երկիրը հրճակվել է 2000 տարի առաջվանից, այսինքն 1700 տարի առաջվանից քրիստոնյա, բայց 2000 տարի համարյա քրիստոնյա ժողովուրդ եղել է մեր երկրում, կարոզել են Թաթևոս, Բարդուղմեոս աշակերտները, տարածել են քրիստոնությունը, ցավոք սրտի սովետական միության ժամանակ մեռել է եկեղեցին, մերցրել են եկեղեցին, բայց հիմա հարություն առել, հարություն առել, հավատքի հիմա կա, ամեն տեղ հավատացյալները կան, ինտերնետ մտնում ես ողողված հավատքի խոսքերով, ճշմարտության խոսքերով, փառք Տիրոջը, հիմա ձեր մեջ էլ այդ բանը նորից պետք է վերականգնվի, ինչ կլինի ձեր հետ, Աստված կգա կբնակվի ձեր ներսում, պատկերացնեք ինչ լավ բան է, ու երբ որ մենք սրտով դա ասում ենք, Աստված դառնում է մեր Տերն ու Փրկիչը, շատերի համար մենակ Փրկիչը, երբ որ նեղության մեջ են անում, ասում են Փրկի, բայց Աստված նաև պետք է լինի մեր Տերը, Տերը որն է, որ Տերը ոնց ասում է, տենց էլ պետք է լինի, իսկ Տերը ոնց ասում, ստեղ է գրված ոնց ասում, Աստվածաշնչում գրված է ոնց ասում, մենք կարդում ենք ու իմանում ենք ոնց ասում, հենց հիմա խնդրում եմ ձեզ հետ, աղոտ կանենք ու սրտանց ընդունենք Տիրոջը, ես ամեն անգամ ես աղոտ կանել չեմ կարում, ծնկիներիս չծալեմ, հիմա ես ծնկի եմ գալիս իմ Աստծո առաջ, դուք էլ ձեր աչքերը փակեք, մենք սրտանց աղոտք ենք անում, մեր Աստված գալու է մեր սրտերի մեջ, դու մենակ չես լինի, դու կզգաս որ դու արդեն մենակ չես, մեկը կա որ քեզ կխոսի սենց մտքերիդ միջոցով, կասի սենց արա, նենց արա, դու կանես ու կզգաս որ վայ մենակ չես, ինչ լավ Աստծո հետ, փառք Տիրոջը, եկեք հիմա սրտանց կրկնենք, ես էլ Աստվածաշնչյան խոսքերն եմ կրկնում, ասեք ինձ հետ միասին, բարձր, որ դու լսես քո ձայնը, Հայր իմ Աստված, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, ես քո առջև եմ, ինչպիսին որ կամ, մեղքերով լցված, բեռնավորված, Տեր, ես հիմա քո առջև եմ եկել, որ բեռնաթափվեմ, որ մեղքերս ներվեն, որ վիշտերս հեռանան, նոր կյանք ստանամ, եւ իմ Տեր, սրտանց ասում եմ, որ դու իմ Տերն ես ու Փրկիչն ես, որ Հայր Աստված Հիսուս Քրիստոսին մեռելներից հարություն տվեց, ու գերեզման իմա դատարկա, իմ կյանքը լցվում է քեզանով Տեր, մկրտիր ինձ քո Սուրբ Հոգով, դարձրու ինձ քո տաճարի սյունը, լվա ինձ ու մաքրիր ինձ, ես հավիտյանս հավիտենից քոնն եմ, քեզ եմ պատկանում, ես քո զավակն եմ, դու իմ Հայրն ես, հավիտյանս հավիտենից, եւ բոլորս ասենք ամեն, ամեն, փառք Տիրոջը, փառքեր Տիրոջը, գիտեք հիմա մենք ամբողջ եկեղեցով ձեզ համար կաղոթենք, դուք ուղղակի լռության մեջ ընդունեք այդ աղոթքի զորությունը, գիտեք կա կախարդություն, կա թուխտուգիր, կա անեցք, գիտեք կարճ ասեմ, անեցքը այդ ամեն ինչը նայա որ ոնց որ կրկնակի կատարվող գործողություն, որ չի դադարում, անընդհատ սենց ժողովրդական լեզվով ասած թարսությունը, անընդհատ գնում է, ու դու ուզում ես բանը փոխ, ինչ որ մի բան փոխվի, բայց չի փոխվում, մեր աղոթքով սակարա քանդվի,
հանկարծ ու հանկարծ չորոշեք գնաք բախտակուշակների ու կախարդների մոտ, նրանք արել են, նրանք խորացնում են, Աստված մենակ կարա, Քրիստոսը կարա իր խաչով, իր արյունով քանդի այդ ամեն անեծքները, ու հիմա մենք քանդենք այդ անեծքները, ու դու ձեր կյանքերը 180 աստիճան կփոխվեն, ու դու կտեսնեք Աստծո ձեռքը ձեր կյանքի մեջ, Հայր Աստված Հիսուսի անունով քո զավակներին քո առջև ենք բերում ու խնդրում ենք Տեր, որ քանդվի նրանց կյանքի մեջ եղած ամեն անեծք ու քո որդու արյունը գա ու մաքրի նրանց բոլոր մեղքերը, եթե գուշակության մոտ են գնացել, եթե կախարդների մոտ են գնացել, եթե անեծքն են նրանց կյանքում, Հիսուսի զորավոր անունով այսօրվանից օրհնություններն են քրճակում իրենց կյանքի մեջ, այսօրվանից փոխվում է ամեն իրավիճակ, որ հակառակ ուղությունով էր գնում, մյուս ուղությունով է գնալու, Տիրոջ զորավոր անունով, Ո Տեր, բարքես ես մեր քաղցր քույր եղբայրների համար, ամեն անեծք քանդված է, ամեն կախարդություն ճախճախված է, ամեն սեփական բերանից դուրս եկած հակառակ խոսք ես կյանքի հետ կապված, որ սա կյանք է, ես ինչ կյանք է, որ մենք ապրում ենք, ավելավա ծնված չլինք, դա էլ ենք քանդում Հիսուսի անունով, Ո Տեր, քո ծածկոցն ենք հրճակում իրենց վրա, Բարձրյալ, քո ծածկոցն են հրճակում իրենց վրա, թող որ հաստատվեն և մարդիկ այստեղ եկած դառնան հզոր ծառայողներ, ամեն, Փառք Հիսուս Քրիստոսին, սիրելի եղբայրներ, քույրեր, հայրեր, մայրեր, մի բան ասեմ, կա մի հասկացողություն արտադրել և կա մի ուրիշ հասկացողություն սպառել, գիտեք, ժամանակ առաջ 18 տարի առաջ ձեզ ասեցի ես եկա այստեղ, որպես սպառող, որպես օգնություն խնդրող, որպես որ կարիքավոր, բայց այսօրվանից դու կարող եք դառնալ ինչ-որ մեկին համար փրկողակ, ով որ ձեզ բերելա կամ դուք եք առանձին եկել, լսեք իրեն, մենք ունենք տնային հավաքույտներ, այնտեղ հավաքվում ենք, Աստծուն ենք պաշտում, որովհետև Աստվածաշնչում տեսնում ենք, որ համ տներում էին հավաքվում Աստծուն պաշտում, խոսում էին, հարցեր էին տալիս, աղոթում էին իրար համար, ձեռք էին դնում իրար վրա, իրար դարդերն էին իմանում, իրար ցավերն էին իմանում, ու նույնպես էստեղ, ոչինչ, դուք մի անհանգստացեք, հանգիստ եղեք, ամեն ինչ լավ է, ամեն ինչ լավ է, Տիրոջ ներկայության մեջ է, դուք ձեր վրա կենտրոնացեք Հիսուս Քրիստոսի անունով, Երբ որ մենք այդ ձև հավաքվում ենք, ամեն ինչ հրաշալիա լինում, ես էլ ձեզ ասում եմ, այս տունը ձեզ համար է տուն, մի մտածեք, որ դուք հյուր եք եկել, ու մի մտածեք, որ Աստված ձեր մոտ հյուր է եկել, չէ, Աստված ձեր Տերն է, ձեր Փրկիչն է, ձեր ամրոցն է, որտեղ որ դուք ապաստան եք գտնում, ամեն, հիմա կխնդրեմ, որ դուք վերցնեք մի հատ հիասքանչ նվեր, Աստծո խոսքն է, եղբայրները պատրաստել են նոր կտակարանը, տեսեք, ինչ որ ցույց տվեցի ձեզ, ես ոնց եմ Աստվածաշունչը կարդում, Ոնց եմ կարդում, ոչ թե կարդում եմ կարդալու համար, այլ կարդում եմ որպես ուտելիք, հոգևոր ուտելիք, ստեղ կարդացեք, սա Աստծուց գրված նամակն է ձեզ, երբ որ մեկը նամակ գրի մեզ, չկարդանք, այդ մեկը հաստատ կնեղվի, բա մեր Աստված, նամակ է գրել մեզ, կարդացեք, հայրենով գրված է, խնդրեք Աստծուն, որ իր Սուրբ Հոգով առաջնորդի, որ դուք հասկանաք այդ նամակը, ամեն, մի բան եմ ուզում հարցրեմ, շատ քիչ է եղել, որ հարցրեմ, դուք ուրախ եք, որ եկել եք ստեղ, Եթե ուրախ եք ձերք բարձացրեք, քաղցր մարդիկ, Աստված օրհնի ձեզ, ամեն շաբաթ օրը և ամեն կիրակի մենք ստեղ հավաքվում ենք, Աստծո խոսքն ենք քարոզում, հրճակում ենք, օրհնվում ենք, սովորում ենք, ոչ մի համալսարան, ես 3 հատ տեղ եմ սովորել, տենց բաներ չի տալ ինչ-որ ստեղ, առաջի անգամ որ եկա ասեցի, վայ կյանքի գիտությունն է ստեղ, լավ բժիշկ կլնեմ, լավ կենսաբան լինեմ, Ինչ մասնակետ ուզում ալնեմ, լեզուներ իմանամ, բայց կյանքի լեզուն չիմանամ, կյանքի գիտությունը չիմանամ, չինի, ստեղ կյանքի գիտությունն է սովորեցվում, Աստծո միջոցով, թող Աստված օրհնի ձեզ, կարող եք անցնել ձեր տեղերը, հլը դեռ միասին էլ կփառաբանենք, ու ամեն շաբաթ օրը, ամեն կիրակի օրը, շաբաթ օրը ժամը 6-ին, կիրակի օրը ժամը 12-ին, մենք ձեզ կսպասենք, Աստված օրհնի ձեզ, չլնի որ չգաք, հա, Աստված օրհնի, հալելույա, սիրելի փառաբանության խումբ, սիրելի փառաբանության խումբ, Եկեղեցի, եկեք սրտանց Տիրոջը փառավորենք, շնորհակալություն հայտնենք այն ամենի համար, որ Տերը մեր կյանքում արել է, սա ոչ թե վերջն է, այլ սկիզբն է, որ գնանք մեր տունը փառքը տարածենք, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։